Բարև ձեզ սիրելի հայրենակիցներ, եթերում Արևմտյան Հայաստանը հեռուստատեսության լուրերին հերթական թողարկումն ասրված ծրագիրն է։ Սողոմոն Թեհլերյանին դատավարությունը Արմենակ Աբրահամյան վստահում վեր ետ ընկտրնողական Արցախահայ գործչի մտորումները Իրանը Իսրայելահողությունով հարվածների թեզը ալիքա սկսալ Երևանում հիմնվելու դոկտոր Ռիչարդ Հովհաննիսյանի անվան գրադարանը թարմ ծաղիկների ինքնության զգացումը օտարության մեջին նոր ջուղայի հայ կնանեքը հունցնել այլ պահպանելի սյուրանց ինքնությունը Տիգրանակերտաբնության գաղտնիքները վանակատուների ցեղի շարունակության թեզը քայլ Արևմտյան Հայաստանում։ Սողոմոն Թեհլերյանի դատավարությունը 20-րդ դարի ամենահայտնի դատավարությունները մինն քանի որ վերածվալա ոչ միայն սպանության գործի քննության, այլ նաև հայերի դեմ իրականացված ցեղասպանության գլխավոր կազմակերպիչ Մեհմեդ Ալիաթ Փաշայի նկատմամբ իրական բարոյական դատավարության։ Համատեքստը առաջին համաշխարհային պատերազմից հետո Օսմանյան կայսրության նախկին ներքին գործերի նախարարը Մզվեզիդ Ալիաթ Փաշան 1919 թվականի ռազմական դատարանների կողմից մահվանալալ դատապարտված հերակակարգավ հայերի զանգվածային կոտորածների ու տեղահանությունների կազմակերպման հետի, բայց ինքը փախած էր Բերլին ու ապրիլիսել կեղծ ինքնությունով։ Թեհլերյանը ցեղասպանությունից վերապրած հայ վերկուրցրած իր ընտանիքի մեծ մասը ընտրված Նեմեսիս գործողության շրջանակում։ Հոդվածի ամբողջական տարբերակին ծանոթանալի հետի այցելեցիք Western Armenia TV-ին սայտը։ Արցախ ավելի քան 30 տարի ապրած Արմնդը կարծում ավեր Արցախակորուստը պայմանավորված ոչ միայն արտաքին ուժերով, այլև ներքին ինտերացումներով, ինքն գծում ավեր անհրաժեշտ է դասեր քաղել անցյալից ու ջահիլների մեջին զարգացնել պետական մտածողություն։ Չնայած կորուստներին Արմնդը հավատարիմ է Արցախայի ետ տրնալին ճիշտ ծրագրավորման ու նոր սերնդի դաստիարակության միջոցով։ Իրանը Իսրայելի ուղղությունով հարվածների թեզը ալիքա սկսալ Իսրայելին հարվածների հասցնում նաև Եմենի հութիները նաև հայտարարում վեր արգելափակում Բաբել Մանդեբի նեղուցավ իսրայելական ավիաանցումը Իրանան Մեհրաբադի ու Քերման Շահի օդանավականները դադարեցրան թռիչքները։ Իրավիճակի սրումը պայմանավորված է Լիբանանում իսրայելագործողությունների ընդլայնմամբ Թեհրանը շարունակում է պնդել վեր Լիբանանը հրադադարի մաս պիտի ինի։ Երևանում պեցվելու է պատմաբան Ռիչարդ Հովհաննիսյանի անվան գրադարանը, շտեղ հավաքվելու նույնան ավելի քան 10,000 գրքերն գիտական աշխատությունները, գործելու է որպես գիտամշակութային կենտրոն, նպաստելով հայ պատմության ու մշակույթի ուսումնասիրմանը, պահպանմանը։ Օտար երկրում բնակություն հաստատած շատ հայերին հետի հայրենիքից հեռու կյանքը թեզա միջավայրին հարմարվելու ազգային ինքնությունը պահպանելի մշտական մարտահրավեր է։ Հենց այդ զգացողությունների մասին է պատմում Ալիա Գլադոյանը, անդրադառնալով Կանադայում իրան առօրյայինա հայրենիքից հեռու ապրելի փորձառությանը։ Հեղինակը նկարագրում է թե հունցն հայերի ցեղասպանության զոհերի հիշատակին նվիրված հուշարձանը սարքալ իրան հետի հարազատության ու պատկանելիության խորհրդանիշ։ Ամեն օր տեսնելով հուշարձանի կողքին դրված աղկեպսակները ինքը վերագտնում է կապը ազգային հիշողության, պատմության ու հայկական ինքնության հետ։ Հոդվածը շեշտում է Սփյուռքում հայկական կառույցների մշակույթի ու ազգային արժեքների պահպանումը հեշտ գործ չի, հատկապես բազմազգ ու արագ փոփոխվող հասարակություններում։ Սակայն նույնիսկ մեկ հուշարձան, մեկ խորհրդանիշ կամ մեկ ազգային արժեք կարե ուժ տա ու հիշեցնե սեփական արմատների մասին։ Թարմ ծաղիկներ հոդվածը համ հիշատակի, համ էլ հարգանքի տուրք անցյալին, համ էլ խորհրդածություն նրա մասին, թե հունց ազգային ինքնությունը շարունակում ապրել նույնիսկ հայրենիքից հազարավոր կիլոմետրեր հեռու։ Նոր ջուղայում հայ կնանեքը մազերը բաժանել երկու մասի երկու կողմերից մի քանի հյուսելով ու գլուխները ծածկել շարֆով հովիվ Պաղոս Պետրոսյանի հայերի հին կյանքը նոր ջուղայում գրքում ջուղայի կանանց գլխազարդերի մասին գրված է ջուղայում կնանոցը հետի մի գլխազարդ իլալ չի ուստի իրանք գլուխները ծածկել տարբեր չափեր ու տեսակների 6 տեսակի գործվածքով, բայց կարող է նշել վեր գլխազարդերը կրեին տարբեր ինեին կախված բնակության շրջանից։ Տիգրանակերտա, Քուբ, Լիջի ու Դիքլե շրջանները հայտնի նրանց բնական ու պատմական հարստությունները ավստահ գտնվում են շուրջ 5000 տարվա պատմություն ունեցող Բիրկլեյնի քարանձավները ու Կոկորդիլոսի կիրճը վերջին տարիներին տռալ զբոսաշրջիկների ու բնության սիրահարների գրավիչ ուղղությունները։ Արևմտյան Հայաստան ավան քաղաքում պահպանվող աշխարհահռչակ վանակատուներին ցեղը շարունակում է գոյություն ու զարգացումը։ Միջազգային մրցույթում առաջին տեղը զբաղեցրած վանակատու Սուն վերջերս ծննդաբերել է 5 առողջ ձագ, նպաստելով այս եզակի ցեղատեսակի պահպանմանն, բազմացմանը։ Վանակատուն համարվում է Արևմտյան Հայաստանաբնաշխարհի խորհրդանիշների մինը, հայտնի իրան առանձնահատուկ արտաքինավը, տարբեր գույնի աշկերով ու ջրի նկատմամբ սիրավ։ Այս կարևոր իրադարձությունը տեղի է ունեցել Վանի կատուների պահպանության ու հետազոտության կենտրոնում, վերագործում է Արևմտյան Հայաստանի տարածքում Վանա նահանգապետարանի հովանու ներքո։ Մասնագետների գնահատումով նորածին ձագերը կարևոր ներդրում են վանակատուների հազվագյուտ ցեղի շարունակական պահպանման գործում, ապահովելով այս պատմական մշակութային արժեք ներկայացնող կենդանատեսակի ապագան։ Սիրելի հայրենակիցներ, սորվայտ այսքան ենք պատրաստել ապրիկ ուշադրության հետի պնդկացիք։